էր հայկական պատմության մեջ հոկտեմբեր ամիսը հատուկ նշանակություն, որովհետև այս ամսան մեջ մեր նախահայրերը դեսան կարևորությունը հայերեն իրեր ունենալու և մանավանդ Աստվածաշունչը հայերենի թարգմանելու։ Այդ համար ամեն հոկտեմբեր ամսվան մեջ կհիշենք թարգմանչած օրը։ Եվ այդ թարգմանությունը, որ կատարվեցավ, սկզբնավորություն եղավ ավետարանչության հայերու համար։ Եվ Աստծո փառքը դրան, որ մեր հայրերը տեսիլք ունեցան, եւ այսօր ադուր բուդուները գվայելենք, եւ գվայելենք դարիները իվեր։ Այդ խորհուրդներով մի քանի համար պիտի կարդամ Աստծո խոսքերին Կողոսացիս 3-րդ թուրթեն, ասպես կգարդանք. Աստծո խաղաղությունը ձեր սրտերում մեջ թագավոր է, որուն դուք կանչվեցաք մեկ մարմնով ու կոհացեք։ Քրիստոսի խոսքը ձեր մեջ բնակի արադավես ամեն իմաստությունով իրարու սորվեցնելու ու խրատելու սաղմոսներով, պորտություններով ու հոգևոր երկերով ձեր սրտերում մեջ շնորքով Աստվածօքներ։ Երկնավոր Հայր, փառք տամ այս խոսքին համար, որ մեր ձեռքերում մեջ դրված է, երկնավոր Հայր, ասիգարքու ծրագիրը դեր, որ մենք կարենանք այդ խոսքով սնունդ ստանալ և մեր հոգիները գերագրվին, և այդ խոսքով մենք սորվին քեզ ճանչնալ, նաև սորվին թե ինչպես ապրելու ենք, որպեսզի դու պարավորվես։ Կարոտեմ երկնավոր Հայր, որ մեր սերը ավելցնես ու խոսքիդ հանդեպ և ադոր միջոցով քեզի և իրարու հանդեպ։ Այսօր դու մեզի խոսե, ինչ որ ունի սկսելի, այդ իսկանչելի խոսքը։ Իսուսանով ամեն։ Եկեք ուրախությամբ մասնակցենք մեր երկեցողության մանավանդի բառով, որ Աստված մեր անձերը բոլոր մորցած է և գները մեզի միշտ և մեզ փրկած է։ Փրկված եմ, ուրախ եմ ամեն օր երգեմ, նրանք առաջին համարի երկու կամ երեք համարը լավ երգենք այս երգին։
հայերը սկացին իր խոսքին թարգմանության, քանի այն ժամանակ ասորել են գլարամեր մարդ։ Եվ 5-րդ դարու մեջ թարգմանեցին հայերեն։ Եվ կարծեմ առաջին նախատաստինը, որ թարգմանվեցավ, արագացել էր, այսպես ասել, ճանաչել իմաստությունը և զխրատ, իմանալ սպան զհանջարը։ Ճաշտալ իմաստություն և իմանալ խրատը հանջար է զրկուզին։ Եվ ասկերացիք կարվաներ և շուշտապոս ծուպի բիտակպանվեցավ ատարերում և ավասիք մերցեր բոլին ասվատաշունչը թակուհի թարպանքենց։ Արցենին ծնողը կանալ է, որ ասել ծնողը
հրավիրեն, մենք ալ ոտի է լենք, որպեսի ողբաժան աղոտ ունենանք։ Our King, let's pray. Մենա հայրերու սուրբ աստվածը, ու սուրբ ներկայության մեջ հավաքված ենք այս սարավոր, եւ սրդաց կբաշտենք քեզ, կպարավորենք քեզ, երախտաբարդ ենք ու հայրական սիրույթ ողորմության եւ քուզի համար, եւ քու անսահման, աներևակայելի, անհաշիվ օգնությունն ու համար։ Օդեր գաղոթ ենք, որ այս սարավոտ քու փառքովդ բարի չնես, եմ քու ներկայությամբդ մեզ այցելես, յուրաքանչյուրիս խոսիս եւ տրճիս, եւ փանաս մեր մտքերը ըմբռնելու քու խոսքը, փանաս մեր սրդերը, որպեսի ծանոթ յուրաքանչյուրենք մեր կյանքերեն ներս։ Աստված քեզ կբերենք օդեր, ծավի եւ սուքի մեջ եղող սիրները, եւ գաղութեմ, որ հիշես Դավիթյան եւ Շտրոկյան ընտանիքների մասնավորի, մխիթարես սուրբ օգյովը, եւ մեր կրոջի շատակը տար մնա բոլորիս ձեզի մեջ, երբ կհիշենք իր ժպտուն, ձեմքը եւ գանակասե հոգին։ Գաղութենք օդեր անգործներուն համար, որոնք պետք ունին գործի, խնդրեմ թու հրաշներ գործելով օգնեսի մեզ։ Հիշես օդեր ֆիզիկավես սիմանդները, որ գդարաբին դարբեր ծավերով եւ բացակայեն, քու ներկայությամբ ծիրենք մխիթարես, զորացնես, եւ վայելեն քու ներկայությունդ հիմա ինչպես մենք կվայելենք հոս։ Գաղութենք աշխարհի խաղաղության համար, գաղութենք մեր երկրին համար, որպեսի մեր առաջնորդներ հիշես եւ դասավորներ ավելի վերին իմաստությամբ կառավարեն, մեր Գասուս իրենք անձնական արդարություն են, գաշարակերությունը եւ մարդկային աշիմները, որ որոդեր կիլակցին, որ ցեղոմը աստուծո պաշտոնյաները եւ պետք է արդարովան։ Գաղութենք մեր հայրենիքի համար, հայ ժողովրդի համար, գաղութեն, որ հիշես մեր ժողովրդը, այցելես, բրիշկես մեր հայրենիքը, եւ կիրես, որ ովդեր ծշտամիներ միշտ մեզի գարձագին հաջիս զիրենքտուն անդիմանեն, արդարությունը Երևան բեր ասկերու մեզերուն սրտին տվիր, որպեսի իրենք արդարություն կատարեն։ Մարավան գաղութեմ օդեր Արցախի մեր ժողովրդի համար, հաջիս դու պաշտպանես, մեր պաշտպանը, իրենց պաշտպանը դու ես։ Մնացած բոլոր նյութերը, որ ունենք, ընտանեկան, անձնական, ֆիզիկական, հոգևոր, բոլորը հավատքով ու քաղաքարճեր կբերենք, խնդրենք, որ լսես, պատասխանես եւ փառավորես։ Եվ հիմա գաղութեմ այս նվերները, որ դիտանք քեզի, որտես, սրպես եւ անոնց գործածությունը իրապես գործածվի թուքավոր թագավորության առաջացման համար եւ օգիներու բրկության համար եւ ոգեվոր գործի առաջացման, Հիսուսի անունով։ Thank you.
Ներկայացան երկու ամառներ Աստծո սրբազան մոսկեն ակնված, երկրորդ Տիմոթեոս, երրորդ գլուխ, 16-րդ և 17-րդ ամառներ. Բոլոր գիրքը Աստծո շունչն է, և օգտակար է սորվեցնելու, հանդիմանելու, շտկելու և արդարության մեջ խրալելու համար, որպեսի Աստուծո մարդը գադարյալով ամեն պարի գործերու պատրաստված, ով դեր որտեղ սրպազան հոսկին ընտերծումը։ Որպես հայ ժողովուրդ կասկազևեր է, որ հվարդինք մեր պատմության կենտրով, զանազան դոներով և այս առավոտ ուզենք գետրոնալ հայ մշակույթի նվիրված և սրբոց թարգմանչած դոնե արիտով։ Գիտակիցեմ, որ 30 վարյանի ընթացքին անգարով մի դլամ արդարություն կատարել այս նշանակալից ոներով վրայով, բայց բիրի իրոչ օգնությամբ ճանան ամփոփ կերպով գորիզը ձեր ուշադրության ստեղ։ Թարգմանչածը բառացի օրեն կնշանակե դոնք թարգմանիչներու։ Գիտակցելով 5-րդ տարու սկիզբը այս բացառիկ անցիկ Աստուծո Հոգեոր դված դաղանդերով ոսկի թարմը ստեղծեցին հայության համար։ Հայ հիրերը իրականություն չդարձած, անոնք կոգտագործեին հունարեն, ասորերեն, բարսկերեն և վրացերեն։ Արդարացի մտահոգություն կար հայոցքով, որ թե բարսիկներ և թե հուներ գրնային մեզ ծուլել և այդպես ախորժակունեի պատմության էջերը ծծներ և դուք որպես այն գիտեմ, որ գիտակից եք արճշտության։ Աստուծո օգնության, ինչպես Գորյուն լսած է, կիրերու քյուդը Աստուծո գողմ է բարգև է հայության։ Հայասկ, մշագույթ, հայկ լեզու քնահատված է շատերու գողմ է։ Ուզեմ մեջբերուներ գալարել նշանավոր անձնավորություններու գալարած արդայիտումներու հայ լեզվի մասին և ասոն կոտարներ ենք։ Լորդ Բայրն, որ Վենետիկ մնացած օրերում հոնկացած էր հայերեն սորվելու սազ է, Աստուծո հետ խոսելու միակ լեզուն հայերեն։ Անատոլ Հովերի քրակետ նշանավոր լսած է, հայերենը քարնան վարդի պես գեղեցիկ է և հրավուրիչ կսիրեմ հայերենը։ Բրենդոն Սոլներս, հունգար բնավորական, ասած է, ես աստղակետ և ըսող գիտունին պատասխանելով ասած եմ, ես հայակետ եմ։ Եպջունց հունգար պանասեր ասած է, հայոց լեզուն իր լեզվական ստեղծողական ոճով ընդունակ է թապանցելու մինչև Մասիսի կակատը միաժամանակ հյուրանալ ինչպես Սևանի լիջին չուրեր։ Թուրք պանդագետմը, պանդաբետմը սած է։ Մեզի պես շարտարար ազգիմը զավակ ըլալե ավելի գնախնդրեմ ձեզի պես ասկիմը մահվան ընգերլը։ Սիլվա Գաբուդիկյան, դե մայրը անգամ մտքից հանես, որ մայրը լեզուն չէ մորանաս։ Ավեցնեմ սելով, որ Մարգրետ Միդ, նշանավոր սայքոլոգիստ, առաջարկած է, որ հայերենը միջազգային երկրորդ լեզուն ըլը։ Ուրիշ խոսքով դու գերմաներենը, ֆրանսերենը, անգլերենը և օտար լեզուները, այո, մայրենի լեզուն է, բայց
ես ընդունեմ հայերենը որպես երկրորդ լեզու, որ ամբողջ աշխարհ իրար հետ յուրաքանչյուր գնա արաբերի, որը նշանակած է որ բացարի լեզու է հարուս ամենցը։ Գիտեք որ որչա սիրված լեզու։ Շուտ սահակ եւ շուտ մեծ ծովի եւ իրենց գործակիցներու գլխավոր մտահոգություններ այ ժողովրդի իր մայրենի լեզվով եւ քիրով աստվածաշունչը եւ հոգեոր քրայանությունը ամցնել եւ աստուծո օգնությամբ աոտներով առասխան անոնք հաջողեցան։ Այ ազգի սրբին հոգի ներության մեջ փորագրեցին քրիստոնյական հավատքը, որ հաջորդեց սկանչելի օրդություններ եւ գիտե այոց անուններ հիմնված են քրիստոնյական հավատքի նոր գտագարանի վրա, Աբեդի, Սպարկե, Բարկեբույի, Խաչի, Հարություն, Զադի, Քամբարչու, արվեստի գործերը Հայաստանի մեջ գծոլացնեք քրիստոնյական սկանչելի ստեղծագործություններ եւ այցելեք մայր Հայաստան մի դեսնեք ուղերու մեջ տարբեր դեղեր այդ հարուստ սկանչելի ու պատրաստված արվեստի գործերը։ Մեր նախահայրերը ատրոթացան ասվազաշունչի խիստ կարևորությամբ, գիտակցեցան անոր արժեքին եւ մեծ նվիրվով, ագնածանքով, ըզգշությամբ եւ հարկանքով գարտացին ու հետեվեցան, գիտակցեցան որ կերակուն աղբյուրն է Աստծո մասին դերակության, անոր անունը գոչեցին աստվածաշունչ։ Միակ աստն է, որ որչապ գիտենք, որ աստվածաշունչ հարը այս ծովով օգտագործած է։ Ագադադես եղան Աստծո խոսքին հերած արդյունքին, երաշունչումներ գալարեց կյանքերում են և մեր ասկի բակության մեջ անորանալի երբով։ Արի դերեկություն, աստվածաշունչը գերնաս պարսացան գարտալ պենի վրա գարտացված առակության աշուշ։ Ստայի որ որ մեկ պեմը գայնովի առակության։ Յոթերասուն ժամ եր կարասուն բարյան դեպեմ։ Հին գտագարանը պարձր գարտալու ամարսացայն դեպե 52 ժամ եր կսան բարյան։ Նոր գտագարանը գարտալու ամար դեպե 18 ժամ եր կսան բարյան։ Սամոսած կիրկը ամենը երկար ժամանակ արն է 4 ժամ 28 բարյան։ Եթե սազներուս չես համադար կնա պորձեն։ Որ գիլեն իմ հորմես լսած եմ անգեզ լավանան, որ գիտեմ մի քանի ներներով համացայնած են եմ ինեն կամպար սացան կարտացածար եվ այլ ստշտեց, որ ասը սպազները շինակ, ինչ եմ դարգներ առաջին զիսած էր։ Ամուրանալի է, ասը խոսկը հարկի է, շատ հարկի, պանաստեզներ ներշնչված, արվեստակետներ, կծելով հիանալի արդատություններ, եկաններ բացարիք արդատություն, ես Handel's Messiah, Elijah's Oratorio, եւ կակակետներ, օրեստրական շատ մը գանուններ հիմնեցին աստվածաշունչի վրա եւ Միացյալ Նահանգներու Constitution-ը, մելամասամբ Աստծո խոսքեն արդված է։ Բավական դարիներ առաջ, Թերթիմը սեփականատերը քրած է 100 տարբեր լծերում, որոնք տարբեր թիրքերու պաշտոններու վրա են Անգլիո մեջ։ Անգլիո խորհրդարանի անդամ, բժիշկ, պաստապան, վաճառական եւ ուրիշներ։ Նամակը հետևյալ ձևով հարցումը ուղղած է իրենց։ Երևակայեցեք, որ ձեզ հադամարդած են 3 տարի բան մնալու համար։ Եվ ձեզի արիտ կուտան միայն 3 քրկեր առնելու որպես հրաման, եւ հաճեցեք ձեր նախասիրության priority ձևով շարքով քրկերու անունները տվեցեք եւ ուղեցեք ինձ։ Ինձ արմանք Թերթի դնորենի 92 առայուր դոգոսով, 98% առաջին կիրկը, որ գուզեն ունենալ աստվածաշունչ։
Զարմանալի է գսե Հիսուս մեջ շատ էր հոգևոր չէին, եկեղեցի չէին աջախել, բայց անաստության եւ որ փանդարության մի ենթարկվեն լավատույն ընկերը աստվածաշունչը նկատացին։ Եվ ճիշտ այս է ճշմարտությունը, որովհետեւ ան իսկական համալսարանն է, հավինական ճշմարտություններ, փիլիսոփայական ճշմարտություններ, փառասեզություններ, Ser ամեն բան դեստես աստծո խոսքի մեջ որ գարաբարե քույր իմ ջանքը հավինական ճշմարտություններ արծարակրած մեր նախայրերը գիտակցեցան անոր ճշմարտության եւ խորհրդության Սերեր աստծո խոսքը գնալես օտելներում մեջ Գարկը բրիշներու կրասենյակներու մեջ շատ բրիշներեն տոմատոսեն Տերակոզներու Տերանամի մեջ Գարկը Տերակոզներ հոսեն այսօր մեր մեջ եւ դարբեր ավարի մասսո զավակներ դարբեր կորզարաններու կորզարաններու մեջ դրաձե Ինչպես էսի իդնեմ համալսարան մենե բայց զարմանալի է ամենահալածված քիրկը աստվածաշունչ ամենահալածված գրմաս երևակայել Ինչ օրդություններ կա, հարասան կա ջանքի, դժվարություններով, հարցուներով, պատասխան կա ջանքի, իմաստով, աստվածաշունչ, արշավանացված է. It's beyond human comprehension. Սակայն դու նաև զարմանալի է, ամենաշատ տարածված գիրք աստվածաշունչն է. Հազարավոր լեզուներով թարգմանված և աստծո ծառաներ, միսիոնարներ իրենց ջանքը վտանգի դալով տարածած են, ինչպես մեր նախահայրերը Քրիստոսյունը տունել է եւ աստվածաշունչը թարգմանել է երկ այդ պատվական աստծո զարաները թրացի երկիներուն եւ հերավոր դեղեր քացին աստծո խոսքը կարոզել։ Գիտեք սերներ 10-րդ տարուտածքին աստվածաշունչը սերծը կերո համար որչապ դրան պետք է դայր այրու Իսուս դոլար 10-րդ տարում էջ եւ նայեցեք նույն տարում էջ Ակրիո, Լանդոն, Գամուչին երկու մեծ գավառները շնելու համար 125 դոլար ծախս եղած էր։ Շարունակեմ, Մարտումը Օրավարցկը 4 սենտ էր։ Մարտը 15 տարի պետք է աշխատել, որ Սուրբ Գիրքը գտնար ձեր ցկել։ Ինչ շնորհք է, որ այսօր մի քանի դոլար դալու այս սկանջելի հարկի պատվական գործնյալ քիրքը մենք գերնանք ձեր ցկել եւ կարդալ եւ օգտագործել ինչպես որ գուզեք, որ չափ որ գուզեք եւ որ գուզեք։ Ինչ տարբեր եւ իրներու մեջ արգելված քիրքը արժեքը լավ կիտան։ Գերոջ է խոսքը լույս է։ Գլուսավորի միտքը գբայլարացնե մեր հասկացողությունը։ Գպոխե մտնողորդը Սամոսար դաստին հայրին, կու խոսքը դի մոտկերուս ճակ ու իմ շավիրներուս բույսե։ Գարտացեք պատմության էջերը, ժողովուրդ, որոնք մութի մեջ էին նախապաշարումների քերին, բայց աստծո խոսքը եւ ստացան, եւ դեղդվի նիրոջ խոսքին, իրենց կյանքը լուսավորեց։ Մենք սենք լուսավորիչ, Ռիկոր լուսավորիչ, քանի որ ան լուսավորեց մեր ասկը աստուծո խոսքով։ Աստծո խոսքը չու է։ Ամեն ով աստծուն խմե, նորեն մի ծարավի։ Բայց ան որ խմե այն ջուրեն, որ ես անոր մի տամ, հավիտյան մի ծարավի Հիսուս Վեր Հիսուս Քրիստոս։ Իսկ ավես, երբ կխմես աստծո խոսքը գգշտանաս։ Գրեց միս գսկաս, որ բամը կեզ դեսուց, բամը կեզ հակեցուց։ Եթացյալ աստծո խոսքը գմաճկրե։ Աղբի մեջ, զնդանի մեջ, մութի մեջ, պարավես աղբի զնդանի մեջ ապրողներ, երբ աստծո խոսքը ընդունած են, աստծո խոսքը զիրենք մաքրած են։ Հիանալի երբով սուրբերու վերացած են։ Աստծո խոսքը հաց է, Հովանուվեց 35, եւ Հիսուս ասաց, ես եմ գնաց հացը, ան որ ինձի գուքա, երբեք պիտի չանդթեր։
ինչ հիանալի հոստում, ինչ հիանալի իրականություն, it's practical and it's real. Կարող որ մենք գիտենք գշտացած ենք Աստծո խոսքեն, եւ գիտենք որ Աստծո խոսքը հաց է, մեզ գրգշտացնե։ Եվ մենք հայրս շատ սիրեք հացում եմ, ես ամենց մեր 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 մնացած աշխարհը իր հանդ պատի։ Աստծո խոսքը տեղ է։ Արագած Աստծո 24։ Վայրուջ խոսքերը մեղրի խորսքի պես օքին քաղցն ու ոսկորներու տեղ։ Իրավես Աստծո խոսքը երբ շիլակ օքյով գարտացվի, շիլակ օքյով գրսվի, շիլակ հոգյով ենթարկվի Աստծո խոսքին, ան իրապես կբժշկի մեզ։ Եվ եթե, եթե մարդիկ, բավարարացիաններ Աստծո խոսքին հետևին այն ձևով, որ պետք է հետևին, շատ հիմարություններ են ազատվում։ Ես բժիշկներու գործը չեմ ուզի խառնել, բայց դժմարություն այս է, Աստծո խոսքը գսե թեր, եւ իսկապես ապես է, եւ հետևին Աստծո խոսքին, ընդունիք ձայն, ապրիք ձայն, այ գաշ ինչ տարբերություն կրեք, գիտեք, մի տաբեր, մի պապասեր, մի նախանցիր, մի եբարդանան, Աստծո բաները մեր կյանքի դուրս ներեցեք, նայեցեք, որ որքան ավելի առողջ լինի։ Նախանցը ոսկորներով պտտությունը բերել, հպարտությունը, հպարտություն առաջացրեց գրիպի, ուրիշ բաներու, կուրտ կբաղձրես, պետք է ազի մեզ չես կնանա, վնաս, վնաս, բայց եվ որ Աստծո խոսքին պետք է ազ հեր լվի, ենթարկվինք, ու էքսեպտին, կրտ իրի կպողկը։ Արսյալ Աստծո խոսքը կարտես է, երկրորդ օրինակ, առաջին գլուխ 33-րդ համար։ Դեր ջամփուր մեջ ձեր առջևեն երթար ցեզի իջևաներու դեղ բնդրու համար, գիշերը գրագի մեջ երթալու ջամփարին ցեզի ծծնելով ու ծորեք նա ամբի միջոցով։ Սելեք շատ ստայել, որ Աստծո խոսքը Աստծո GPS-ն է։ Ուղղությունը դա առաջնորդի լուրը դա նույնիսկ եթե GPS-ները գործած են, դեսեք ճամփորդ փոթորիկ կա, մելա կա չէ՞, մի դուշանա եւ Աստծո խոսքը ճիշտ այս է։ Իրանալի կարտես որ առաջնորդին ես եթե երևի։ Աստծո խոսքը ասեցիք է։ Եսայի սուրի նման գրագի մեզ գայրե, գմակրե, գահալեցնե, Եսայի 51:11-ից է, իմ բերնես ելած խոսնալ այն բես պիտլա ու ինձի բարապ միջի չիտարնա, ավա իմ գամքը սպիրին է ու բիդի գարարի։ Հայելի է նման է, որ ժշմարդությունը դսծնե, որբեսի բրիշկլի։ Անդրադառնանք ժշմարդության վրա, որբեսի բրգվին, բրիշկվին, մարկլին և փոխվին։ Աստծո խոսքը աստեցիք է, իր դասամդ է։ Հազարավորներ Քրիստոսի եկած են Աստծո խոսքը լսելով, ըլլա գիրակնորի այն մեջ, ըլլա ֆիլմովը, ըլլա Հայանաչական ժողովի կամ կիրկովը, Աստծո խոսքն է աստեցիքը, Աստծո խոսքն է, որ իրեն բարապին չտանա, ոչ թե որ պարկային կարողությունն է, որ մարդը սկարաշտորդի Աստծո, ապա Աստծո խոսքն է, որ փոփոխություն բերի կյանքի մեջ։ Որմը այլաց կնոդենա սուրկիկ ձախողիմը, եվ դուզե կնել սուրկիր, կանամալ գրեք, եվ կսե, բայց կսե տրամչունի, կսե, երան, տրամչուն, տիպիկլ միդուլիստը ստան, ուրեմ, բայց կսե չորսատապ գիտունի, չորսատապ գիտու դա, եվ սուրկիր կգարդեղ ու երդա։ Մի քանի օր ետքը գվերատարնա, կիրկ ծախողին, կսե գուզեմ, կեզի իմա վջարել, իմա վջարել, որավել եմ կսե գարտացի Աստծո խոսքը, աստվեցա, այդ համիտները գայնյա, հին համիտները էին, ես այն այդ տրի, եմ այն կսե տրան ուզեմ տար կեզ է, այդ ուզեմ տրան, բող մեր է, Աստծո խոսքը կոս դես է, ձեմեր հայրավոր աշխարհ առջակ հացնավորություններ արդահետված են աստվածաշունչի կարևորության վրա, մի քանի այդը ուզեմ մեջբերում ձեր ուշադրությանացնել, Ջորջ Վաշինգտոն
Անգարելի է շիրակ դերբով կարավարել աշխար, առած աստծու և աստվածաշունչը։ Andrew Jackson սած է աստվածաշունչը այդ ժայն է, որու վրա հիմնված է մեր հանրապետությունը։ Երանիտ է հիմա էլ գարտանակ հոսքը։ Douglas MacArthur հնավ կիշեր մը չանցնիր, հագարակ ճապազանց հոգնածը լալուս, որ անգողին չկացած, չգարտան սուրբ գիրքը։ MacArthur. Benjamin Franklin սած է, ով երդասան, իմ խրադս կեզի այս է, որ մոդել ձարոթանած սուրբ գիրքի։ Thomas Jefferson սած է, աստվածաշունչը մոդել ձերդ է, կեզ ավելի լավ քաղաքացի պիտեն է, ավելի լավ հայր, ավելի լավ ամուսի։ Մայր չէ, սաց գիտե, որ մայրեն արդեն լավ է։ Աստապանը իրկ կարոզի չպարեգավին սաց է։ Ես մի երտամ կակմը, որ ոչ սուկ կիրկա, եվ աչալ եկեցի, թայր ավել։ Եվ կերտամ։ Ադեն վերջը դգրե հովի պարեգամին գսե հաջիս, հաջիս, վարգյամը առաջ, եգուրքովս, բեր շուտ կիրկս, բեր ասվազաշունչը, որով դեղ իմ հանոզվեցա, որ ուր, որ ասվազաշունչ եգերեցի չիկա արդենիս տրյողտ է։ Որջապ առազնաշորյալ գսկաս, որ դուն ու անստագան սուրկիրկը դունիս։ Շատ երկիրներում մեջ արգիլված է, չապեն ավելի դժվար ծեր ծգել և չապեն ավելի սուրկ։ Ազարին այլ 91-ին կարիզեմ ակտվագան էր, ասված արին տվավոր երտամ Ճապոն, Հոնքոնգ, Ֆիլիպինս և Կորեա։ Եվ աստծո շնորհքով արիտ ունեցա տարբեր եկեղեցիներ մեջ և ոգևոր դպրոցներում մեջ, Աստծո խոսքը կարոզել Ֆիլիպինի մեջ դպրոց վրա, որ 5000 հոգի աշակերտ, Christian School, և 1800 հոգի մեն մը չինացի բեքգրաունդով, թե մը ստնգվեցան և համոզեցի, որ էր հայ են, հայ բեքգրաունդով, առավել է մահմության։ Բայց այդ չէ, որդեմ երեսնել այդ է, աչատ ուրախ կերվոր, եվ ապես միենա, որ միսյունար Միկանյան սերու է, ասին, որ մենք մադր Չինաստան մինացնիք, Հոնքոնգ են, կանի որ մագած է թիտեք Չինաստան, տրենով, և մեկ ժամ տրեն է ձատ կացինք, ինձ ասին, որ կախնի սուրկիտ մինացնիք, ամեն մեկը դարպեր հակուսներում են սուրկիտ տրին եմ այլը, ասին, Եվ լեսուսին, տրինք սուրկիրկը, իմա ես ամերիկյան պասպորով վիզաս արի մտա, ասին, որ մենք միսկով մենք ուկանք։ Եվ ես հոնքացի, սպասեմ, որ մենքը չիկար։ Ինք վարյան անցալ, տաս վարյան, սկուսապան, իրմա ես մտնել դու արդենիս նախապես ասոն գիրարու էտ կարկատրած են, վեր ելան, բողվեցան, վերին, ես ալ պայսագից մեջ երազները հանցնեցի, և ավետարանը սուրկիրկերը ատպես պոխանցնեցան։ Մախիլակ եվ վերատարձին ինձիսին, որ ասկի առաջ մոտավոր մեզ հայրուն Ձերը հետիս էր, ասպուս դիկրով եմ էրկրծան բիրկրով էր, ասուս, մարկլ ադերոչ։ Ձերը արժեքը սուրկիրկին լավ կետնան, որդեր, we take it for granted, աչյամ առատ ունիմ, կյանի անգելզը լավա աման, ամեն մեկ ուտ հարցինեմ է տերերս կանյան սուրկիրկա, եթե ինձի հարցնելու ատ մեր դուն տերերս 27 հատմկա կոնեք։ Հանցավոր կսկան, երբ էլ որ ամեն դեսակ վերժին, ամեն դեսակ առավ ձերկիս մեջ ուզած վարգյանս եր, շաներ գմերնին, ուզեն ձերկերնի չանցներ, բացած պատմություն բույն։ Բատմունի թե դարիներ առաջ,
ապլիացի փոքրիկ աղջնակը, որոն անուն էր Մեյրի Ջոնս, շատ կսիրեց ուտիկը, սիրեց, սական միակ արիթը, որ գունենար, գարտալու սուրկիր, քարելով երկու ուղոն երթար իր մեկ ասկագանի լունը, որ գարտասուրկիր, ինչ կարտեր։ Եվ 16 տարեկան եղավ, տրամամակեց, որին անձնական աստվածաշունչը ունենա, եվ 28 մղոն քալեց, ամայի ճապաներն անցավ, ասավ, հոն ուր սուրկիր գզախվեր։ Եվ կնավ բարոն Չարլզը, որ պատասխանալու էր այդների, եվ որ ասավ աս փոքրիկ աղջկան, լսավ, որ վերջին սուրկիրքը ծախված չի գավորիշ։ Սկսավ հեծ գլդալ, լալ, ասճատ մում, կալե, ասճատ պապակ, բարոն Չարլզ շատ խղջաց, աստվեցավ այս տեսարանին աջել, եվ հանցնեց ասվածաշունչը, որ նախապես հավստված էր երկուն է, եվ արյամները մելում գողմ է, սական այս աղջիկան ադլալը, ուղպը, կիրավես հարցուր զինքը մեր պսիր ունեցով և տվարսուր կիրկաս աղջիկան։ Մեյրի Ջոնս ուրախ միտյամ վերադարձավ այս օրիորդին պատմություն ներշիրջում պատճառեց և մղեց, որ հիմնեն ֆրիդերական աստվածաշունչի ընկերությունը 1804 թվականին, որը դարերու ընթացքին միլիոնավոր աստվածաշունչի ծնվեց աշխարհի ամեն կողմ։ Սիրելի բարեկամ, դարերու ընթացքին հայրավոր պատկաններ լսած ես, ներյակ ես Աստծո խոսքեր, ներյակ ես Տեր Աստված քեզ սիրել, ներյակ ես Տեր Աստված իր լավագույնը դրամատրած է, ներյակ ես, որ փրկությունը պատրաստ է, և ներ քեզ սիրով կսպասե, որպեսզի գանքը փոխե։ Արդյոք քանի 100 պատկաններ ևս լսելու ես, որ աստվածաշունչի հեղինակը Տեր Հիսուս Քրիստոս գանքիդ մեջ հրավիրես որպես փրկիչ։ Այս սկանչելի դորին առիթով մեր նախահայրերու գալարած մեծ զողության արդյունք, որ աստվածաշունչը մեզի հասած է, արդյունք մեր Տերը արժանի չէ, որ դու զինք հրավիրես այսօր քու կյանքիդ մեջ, որ քու Տերը Աստվածը և ով է գնալը։ Եվ գաղութեմ, որ Սուրբ Հոգին այսօր, այս բանում մեջ, քեզի խոսի, քեզի տպչի, քեզ արտնցնե, և ավանդացյալներս արտնցնե, որպեսզի ավելի սիրենք Աստծո խոսքը, ավելի բարին Աստծո խոսքին, և ենթադրենք Աստծո խոսքին, դերդանք Աստծո խոսքին, իրականություն դառնանք ճշմարտությունները մեր կյանքի մեջ, քանդեպելի վրա ծառայություն։ Երկեր Աստվածաշունչը, չենք ցկերքեր, չենք գնել, մեծ խոսքեր, մեծ խոստումներ, ճշմարտապար բզդիկ դիրքարքեր մարջել Աստվածաշունչն ավելի մեծ խոսքեր, դեր մեզ այցել, դեր մեզ ճուճի, դեր մեզ խոսքեր, մեկ վարյան մի խնդրել, լուր կերպով Աստծո առջև, աչքեր, պարտեր, ծուխներ խոնարհած, թող Սուրբ Հոգին այսօր գործե քո կյանքի մեջ, մի կյանքի մեջ, և թող Սուրբ Հոգին քեզի համոզե, որ կյանքն այսօր իրեն անցնես, և ավար հավատացյալներ վերանորոգ գերու համար, իրենց սրներեն ես ավոթեն, որ իրավես պիտի պարին աս աստվածաշունչին, պարտ մի դան Աստծո մեր նախահայրենու համար, մեր հայրենի լեզվին համար, մայրենի լեզվին համար, և պիտի փառավորեք դերը հայրենով կամ ուրիշ լեզվին համար։ Ստայեք, որ հովիվը միշտ պատրաստ է, ոյ մեկ ուրդը տեսնվելու, ոյ մեկ ադեմ, ոսկա մերացայն ով այս տիրոչը զարան, պատրաստ է ձարելու Աստծուզով միրցեզի, վերորդնեցեզ։ Շրագայան պապելի կտորական խոսկերուն համար։
Ես նախար երկենք ով ինձ հարցյալ երբեզ անոնք ռաշալի խոստ կենաց։ Amen.